Բարի լույս, այսօր փետրվարի 26-ն է 5-7-ի, 1802 թվականի փետրվարի 26-ին ծնվել է ֆրանսիացի հռչակավոր գրող, բանաստեղծ, դրամատուրգ, քաղաքական գործիչ Վիկտոր Հյուգոն։ Իր Փարիզի աստվածամոր տաճարը վեպը Հյուգոն տպագրել է 1831-ին։ Այն միանգամից թարգմանվել է մի շարք լեզուներով, իսկ մյուս շատ հայտնի վեպը «Թշվառները» հրատարակվել է 1862-ին։ Նա նաև բանաստեղծությունների, պոեմների, պիեսների հեղինակ է։ Վիկտոր Հյուգոն մահացել է թոքերի բորբոքումից 83 տարեկանում։ Թաղման արարողությանը, որին մասնակցել է մոտ 1 միլիոն մարդ, տևել է 10 օր։ Ռուսաստանի Դաշնության Դաշնային խորհուրդը 3 փետրվարի 25-ին վավերացրել է քաղաքացիների կեցության փոխադարձ կարգի մասին համաձայնությունը, հաղորդում է 10 գործակալությունը։ Փաստաթուղթը Հայաստանի տարածքում ժամանակավորապես գտնվող ՌԴ քաղաքացիներին և Ռուսաստանի տարածքում ժամանակավորապես գտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ազատում է հյուրընկալող պետության պատկան մարմիններում 30 օրվա ընթացքում պարտադիր գրանցման պատասխանատվությունից։ Այսպես Հայաստանի քաղաքացիները, որոնք նախկինում պարտավոր են Ռուսաստանում 30 օր գտնվելու ընթացքում միգրացիոն հաշվառման կանգնել, այժմ առանց գրանցման կարող են Ռուսաստանի տարածքում գտնվել ընդհանուր առմամբ 90 օր, 180 օրվա ընթացքում։ ՍիվիլիթաՍ հիմնադրամը հրավիրում է ՍիվիլՆեթ դիտողներին մասնակցելու հանրային կարծիքի հետազոտության։ Եթե կուզենաք ձեր կարծիքը հայտնել ՍիվիլՆեթ լրատվամիջոցի մասին, խնդրում ենք զանգահարել 010-500-119 հեռախոսահամարով կամ գրել info@civilitasfoundation.org էլեկտրոնային հասցեին, նշելով ձեր անունը, տարիքը, զբաղմունքը, բնակության վայրը և հեռախոսահամարը հետադարձ կապի համար։ Հետազոտությունը կանցկացվի ֆոկուս խմբի հարցազրույցի միջոցով, որի օրվա և վայրի մասին կտեղեկացվի անհատ տապես։ Ինձ ձեզ մաղթում խաղաղ և հետաքրքիր օր։ Այժմ կարող եք ծանոթանալ եղանակի տեսությանը։